Ամանորին ընթառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Venus Electronic խանութ սրահներում։ Առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը, բարև ձեզ։ Երեկոյան տաղավարում կզրուցենք կիբերանվտանգության մասնագետ Անահիտ Պարզյանի հետ, բարև ձեզ Անահիտ։ Պատերազմը ցույց տվեց, թե որքան խոցելի են նաև մեր տեղեկատվական բնագծերը, պարտվել ենք նաև ինֆորմացիոն դաշտում եւ այսօր էլ շարունակում ենք պարտվել։ Պարզվեց, որ հակառակորդը լավագույնս ուսումնասիրել է նաև մեր փսիխոտիպը եւ այդ ուսումնասիրության հիման վրա բազմաթիվ ռումբեր է պայթացնում, ընդ որում շարունակում է նաև այսօր։ Խոսենք տեղեկատվական պատերազմից։ Այո, դուք ճիշտ եք, պատերազմները արդեն շատ վաղուց տեղափոխվել են նաև տեղեկատվական դաշտ եւ թվային գործիքները հենց այդ ապացույցն են։ Մենք ցավոք բավականին հեշտ ենք տրվում այդ խնդիրներին եւ բարակտում է լինում եւ կարծում եմ, որ մեր հասարակությունը պիտի մի քիչ ավելի վերանայի իր մոտեցումները։ Այսինքն այն տեղեկատվությունը, որ նետվում է համացանց, պիտի մի հատ վերլուծվի եւ հասկանանք, ինչու ենք մենք սա կարդում, ով է այս տեղեկատվության ներբեռնողը, երբ ինչպիսի իրադրությունում է այն ներբեռնվել։ Եվ դրա հետ կապված արդեն կարծում եմ, որ մեր հասարակությունը պիտի սկսի ավելի քննադատաբար մոտենալ ցանկացած տիպի տեղեկատվության։ Առհասարակ տեղեկատվական պատերազմները, գործիքները, որոնք որ մենք այսօր ունենք, նույն Facebook-ը, նույն Twitter-ը եւ այլն, դրանք շատ հեշտ են դարձնում, եւ եթե նախկինում այն դարաշրջանում, երբ որ չեն եղել սոցիալական ցանցեր, դրանք եղել են թռուցիկների միջոցով, նույնիսկ ինքնաթիռներով, պարկերով թռուցիկներ են տարածել հակառակորդի բնակչության սահմաններում, ներկայումս դա արվում է համացանցի միջոցով, շատ արագ։ Բանը դրանում է, որ իսկապես շատ բարդ է տարբերակել տեղեկատվությունը, ճշմարտությունը, աղբյուրը, եւ որովհետեւ հիմա այսպես շատ տարածված ֆեյքերը, այսինքն կեղծ էջերը, տարածում են այդ տեղեկատվությունը ճիշտ այնպես, ինչպես կտարածվեր ցանկացած այդ երկրի բնակիչ։ Շատ սկանդալային, շատ արագ տեղեկատվությունը տարածում է գտնում մարդկան շրջանում եւ մարդիկ փաստորեն չեն կարողանում իսկապես տարբերել թացը չորից։ Սա էլ հենց այն խոճապն է առաջացնում։ Իրական տեխնոլոգիաները շատ տարբեր են։ Կա բևեռացման տեխնոլոգիան, որը հասարակության մեջ բևեռացում է մտցնում։ Դրա նպատակը որքան հնարավոր է շատ վեճեր, անհամաձայնություններ, պառակտումներ մտցնելն է։ Բևեռացումը շատ հեշտ է նաեւ տարանջատել, այսինքն եթե մենք տեսնենք սրված որևիցե կոնֆլիկտ, շատ հեշտ է բորբոքել այդ երկու կողմերը։ Նույն կոմենտների մեջ անընդհատ մենք տեսնում ենք, որ ավելի սրվում է տեղեկատվության վերաբերյալ աղմուկը, եւ սա հենց բառակտման այդ բևեռացման տեխնոլոգիան է։ Քանի որ խոր վերլուծություններ չկան ներկայումս, թե մասնավորապես դա ներքին հարթակներում է տեղի ունենում, թե օրինակ արտաքին ուժերի միջոցով է, կարծում եմ ամեն դեպքում մեր հասարակությունը սա պիտի հաշվի առնի ու հասկանա, որ մասնավորապես այն կրիտիկական իրավիճակում, որ հայտնվել է Հայաստանը ներկայումս, դա շատ բարդ է եւ դժվարացնում է որոշումների կայացման մեխանիզմները։ Այս առումով տեխնոլոգիաներ կան նաև այլ տիպի, որոնք որ ազդում են մարդկանց հոգեվիճակի վրա, շատ էմոցիոնալ եւ ոչ ճիշտ տեղեկատվության տարածումները չհիմնավորված սովորաբար բերում են մարդկանց հոգեկան վիճակի խանգարման։ Երբ որ մարդը էմոցիոնալ ավելի թույլ դաշտում է գտնվում, շատ հեշտ է ազդել այդ մարդու վրա։ Եվ դրանից հետո երկրորդ ալիքը տեղեկատվության, որ արդեն համալրվում է ցանցերով տարածվում է, ավելի հեշտ է դարձնում հասարակությունը խոցելի, կառավարելի, ուղղորդվող եւ մանիպուլացվող, այո։ Հիմա բանը նրանում է, որ այս ամենը կարող է կատարվել շատ հեռու աշխարհագրական դիրքից, կարող է կատարվել նաեւ ոչ մեր ներքին, այսպես ասած, միջոցներով։ Այս առումով պառակտումները տարածվում են ոչ միայն Հայաստանում, ցանկացած երկիր բողոքում է այդ պառակտումներից։ Օրինակ վերջերս Լեհաստանը միշտ պնդում է, որ իր արտաքին քաղաքականության եւ իր ներքին խնդիրների մեջ արտաքին միջամտություն է տեսնում, որովհետեւ պառակտում է լինում ցանկացած քաղաքական որոշում կայացնելու ժամանակ։ Եվ դա տեղեկատվական դաշտի միջոցով։ Այո։ Տեղեկատվական պառակտումները կատարվում են օվկիանոսից այս ու այն կողմ, եւ դա պետք է հաշվի առնենք, երբ որ մենք ունենում ենք որևիցե խնդիրներ ներքին մեր դաշտում։ Անպայման պիտի հաշվի առնենք, թե ինչպիսի տեղեկատվություն է ներդվում համացանց։ Առհասարակ, երբ որ աղմուկը շատ է, դա կոչվում է, այսպես ասած,
տեղեկատվական աղտոտվածություն։ Այդ ժամանակ, երբ որ չես կարողանում հստակ հասկանալ ճիշտն ու հետևողականորեն տեղեկատվություն ստանալ ավելի լավ աղբյուրներից, պետք է համացանցը մի որոշ ժամանակ օգտագործումը դադարեցնել, որպեսզի հասկանաս, թե այլ ալիքներից ինչպիսի տեղեկատվություն է քեզ հասնում, կամ կատարել թվային հետաքննություն։ Կան գործիքներ, որոնք շատ հեշտ կարող են օգնել մարդկանց բացահայտել տեղեկատվությունը։ Ամենապարզ բանը, եթե դուք լսում եք մի զարմանալի տեղեկատվության մասին, որը ձեզ կարծես թե ցնցում է, խորհուրդ է տրվում առնվազն մի քանի աղբյուրից այն տեսնել։ Ինչ է դա պետք անել։ Նախ դուրս գալ այդ ալիքից, որը ստացել եք, եթե դուք տվյալ տեղեկատվությունը ստացել եք Facebook-ից, դուրս եկեք Facebook-ից եւ փորձեք այլ որոնողական հարթակներում փնտրել։ Եթե նույն բառակապակցությամբ, նույն տեղեկատվությունը մի քանի տեղից եք ստանում, հավանականություն կա, որ այն կարող է լինել ճշմարիտ։ Երկրորդ քայլը պետք է հստակ հասկանալ աղբյուրը, ով է առաջինը նետել այս տեղեկատվությունը։ Եթե կան նկարներ, շատ ավելի հեշտ կլինի կողմնորոշվել, որովհետև կա Google Image Search այսպիսի tool, գործիք, որը կարող է ձեզ, երբ որ դուք ներբեռնեք նկարը, շուտ ցույց կտա, թե առաջինը դա երբ է հայտնվել համացանցում։ Պատերազմի ժամանակ բավականին արագ էին գործողությունները տեղի ունենում եւ շատ բարդ էր կողմնորոշվել, թե որ նկարն է ճիշտ, որը սխալ, եւ ես ձեզ ասեմ, որ չնայած նրան, որ Ադրբեջանում փակված էր Facebook-ը, բայց նրանք ունեին տրաֆարետային պատրաստված տեղեկատվություն, տեքստային եւ նաեւ նկարներով, որոնք անընդհատ նետում էին մեր համացանց եւ դա արագ տարածում էր գտնում։ Դա բավականին բարդ էր դրան դիմակայելը։ Բանը նրանում է, որ եթե Ադրբեջանի քաղաքացիների համար փակ էր, դա նշանակում է, որ այդ տեղեկատվությունը ուղղորդվում էր այլ աղբյուրներից, այսինքն դա կազմակերպված տրաֆարետային հարձակում էր տեղեկատվական դաշտում։ Մեր քաղաքացիները պաշտպանելու միայն մի միջոց ունեն, լինել ավելի կասկածամիտ, ավելի քննադատաբար մոտենալ այդ տեղեկատվությանը, ցանկացած եւ ավելի քիչ սառը դատել այդ տեղեկատվությունը կարդալուց հետո։ Կարծում եմ ինչ որ չափով դա կարող է օգտակար լինել։ Տեղեկատվական այս պատերազմում մենք հասկացանք, որ չափազանց կարևոր է տեխնոլոգիական եւ կրթված հասարակություն ունենալ եւ այստեղ, ինչպես նշեցինք, չափազանց կարևոր է նաեւ կրթության եւ գիտության դերը, սակայն նույն կրթության փորձագետները միաբերան պնդում են, որ այդ կրթական մակարդակի կտրուկ նվազումը այս տարիների ընթացքում բերել է այս նման իրավիճակի եւ բերել նաեւ պատճառներից մեկն է եղել մեր պարտության եւ որ մեզ այսօր օր առաջ անհրաժեշտ է գտնել այդ ձևը, որով մենք կկարողանանք իրական հեղափոխումներ եւ մոդեռնիզացնել մեր կրթական համակարգը։ Ես գիտեմ, որ դուք նաեւ վերլուծություն եք արել բավականին ծավալուն կրթական ռեֆորմների վերաբերյալ, կխնդրեի մանրամասնեք։ Այո, իրավացի եք, հիմա բոլորը, կարծես թե բոլորը խոսում են կրթության արդիականացման մասին եւ դրա անհրաժեշտության։ Դա այլևս անհրաժեշտություն է եւ քննարկման ենթակա չէ։ Հարցը նրանում է, թե ինչն արդիականացնել, ինչպես արդիականացնել։ Առհասարակ կրթությունն ունի հիմնական երկու բաղադրիչ։ Մեկը դա տնտեսությունն է, այսինքն կրթված մարդը պիտի կարողանա ինքն իր համար ստեղծել իր կյանքին անհրաժեշտ բոլոր այն ամեն ինչ անհրաժեշտ է կյանքի կազմակերպման համար եւ նաեւ պետության կազմակերպման համար, այսինքն տնտեսությանը պիտանի քաղաքացի լինելը։ Երկրորդ բաղադրիչը դա իր տեսակի, իր իմացածի, իր ժողովրդի եւ իր պատմության փոխանցումն է նոր սերունդներին։ Արդյոք մենք ունենք այս երկու բաղադրիչը մեր կրթական նոր, այսպես ասած, չափորոշիչներում։ Տնտեսությունը դիտարկելիս մեր կրթությունը ներկայիս, որ կա դպրոցներում, ավելի շատ համապատասխանում է ինդուստրիալ հեղափոխության կրթական մոդելին, այսինքն մենք կարծես թե գործարանային մոդելով ենք աշխատում։ Եթե ուշադրություն դարձրել եք դպրոցներում շարքերը նույն ձև են դասավորված, կարծես գործարաններում հաստոցաշինականները լինեն։ Նույն ձևով ուսուցիչը մեկն է եւ խումբը, ջոկատը, կարծես թե նույն գործարանում նույն կերպ է։ Նախկինում զանգով է ավարտվել նաև աշխատանքային ժամը, ինչպես եւ դպրոցներում։ Այսինքն մոդելը եղել է նույնը ինչ որ գործարանների համար, այսինքն որպեսի քաղաքացին հանրակրթություն ստանալուց հետո պիտանի լինի գործարաններում աշխատելու համար։ Նույնիսկ արտադրական ժամկետը համապատասխանում է ավարտման ժամկետի հետ։ Եթե մենք դիտարկենք
մարդու ունակությունները, ապա այն տարիքով չպիտի որ պայմանավորված լինի, որովհետև 6 տարեկանը կարող է շատ ավելի լավ իմանալ օտար լեզու, ենթադրենք, եւ 9 տարեկանը ունենալ նույն մակարդակը, բայց դպրոցներում նրանց ավարտման ժամկետը չի կարող տարբեր լինել, ճիշտ այնպես ինչպես գործարանային արտադրության ապրանքների փաթեթավորման վրա է ժամկետները տրվում։ Այսինքն շատ նման է գործարանային արտադրության մեխանիզմին դպրոցները։ Սակայն մենք ներկայումս այլևս ինդուստրիալ այդ հեղափոխությունից տեղափոխվում ենք 4-րդ ինդուստրիալ հեղափոխություն, որը թվայնացման ոլորտ է, որտեղ ավելի շատ մարդուց ակնկալվում է ստեղծագործական միտք։ Այստեղ ասվում է, որ ավելի շատ մարդուց ակնկալվում է ոչ թե մեխանիկական աշխատանք, այլ ավելի շատ ստեղծագործական աշխատանք, որտեղ այն ինչ մարդը մեխանիկորեն կարող է անել, դա համակարգիչն ավելի լավ կարող է անել։ Նույն արհեստական բանականությունը աննկարագրելի մեծ հնարավորություններ են ձեռնելու մարդկանց համար։ Ինչպես է աշխատում արհեստական բանականությունը։ Հարստացնում են տեղեկատվությամբ համակարգերը եւ ենթադրենք դիցուկ ինչ-որ մարդ, բժիշկ, կարող է կարդալ 1000 կտոր գիրք, աշխատել 50 տարի եւ ունենալ աշխատանքային փորձ, ուսումնասիրել իր կյանքի ընթացքում եկած ինչ-որ ռենտգենի, ենթադրենք տեսակներ կամ հիվանդության տեսակներ եւ իր անձնական փորձը եւս ներդնել, դա այնուամենայնիվ սահմանափակ է։ Եթե մենք վերցնենք արհեստական բանականությունը, ապա ամբողջ աշխարհի տեղեկատվությունը, հազարավոր բժիշկների փորձը ներբեռնվում է այդ համակարգի մեջ։ Այսինքն, երբ որ մենք փորձում ենք դիագնոզել մարդուն, արհեստական բանականության հնարավորությունները անսահմանափակ են մարդու համեմատ։ Հիմա այսպիսի համակարգեր ստեղծելու համար պարզ է դառնում, որ մեր կրթությունը կաղում է, ավելին, այն չի թիրախավորում այն հիմնական չափորոշիչները, որ մեզ անհրաժեշտ է այդպիսի քաղաքացի ստեղծելու համար։ Ավելին, նախկինում երկու ուղղություն է եղել, դեռևս հին աթենքում երկու ուղղությամբ են կրթել մարդկանց։ Մեկը դա ակադեմիականն էր, եւ մյուսը ավելի արվեստի, այսպես ասած, ավելի ստեղծագործական ուղղությունն էր, բայց հետագայում այս ակադեմիականն է հիմք եղել ինդուստրիալ ժամանակաշրջանի դպրոցների համար, այսինքն այն մարդիկ, ովքեր ավելի ուժեղ են ստեղծագործական ոլորտում, սովորաբար դպրոցի ակադեմիական առարկաներից ցածր գնահատականներ ստանալով, կարծես թե վանվել են հասարակության շրջանից եւ այստեղ շատ արագ ձևով դա բաշխում է եղել։ Եվ այդ վանման ընթացքում ձևավորվում էր բոհեմա, որը դուրս էր այդ ակադեմիական շրջանակներից, ինչ որ առումով դա նաեւ դրական ուներ, դրական լիցքեր եւ միտումներ ուներ, սակայն այսօր այլ իրավիճակ է, ինչ անել այսօր, ինչպես մենք կարող ենք այդ ստեղծարարությունը խթանել, որովհետեւ իսկապես ռոբոտը կարող է փայլուն սարքել սեղան, գրիչ, գիրք, սակայն գրել կարող է գուցե, սակայն չի կարող նկարել, ենթադրում չի կարող նույն համը բռնացնել խոհարարական հմտություններում, այսինքն ստեղծարարությունն է այսօր կարևոր եւ պետք է խթան հանդիսանալ, որքանով ճիշտ եմ հասկանում, կրթության ոլորտում հենց ստեղծարարությունը խթանել։ Այո, ճիշտ եք, ստեղծագործությունը այնպիսի մի բան է, որ արհեստական բանականությունը կարող է անել, բայց նման ինչ-որ մի բանի շատ հրաշալի նկարներ են նկարում եւ նմանակում են կամ օրինակ մենք եթե ներբեռնենք այդ ծրագրի մեջ ենթադրենք Սարյանին մի քանի նկարներ, ապա մենք կստանանք նոր նկար, որը արդեն կարող է արհեստական բանականությունը հորինել, բայց այն կլինի սարյանական ոճի մեջ։ Բայց որpիսի մենք ունենանք այդ տեղեկատվությունը, որ տանք այդ արհեստական բանականությունը, մենք ինքներս պիտի կարողանանք ստեղծել։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այդ միջավայրը ձևավորել, որպեսզի մենք չկարողանանք ճնշել մեր հասարակությանը, որպեսզի իրենք պատրաստ լինեն մշտապես ստեղծագործելուն։ Կա այսպիսի եզրույթ, կոչվում է divergent thinking։ Դա նշանակում է, որ մարդուն փորձում են իր երևակայությունը չափել, հա, այսպիսի մի էքսպերիմենտ են արել, ռետինը ենթադրենք, հարցրել են, ինչ գործածության ձևեր կասեք, ինչպես կարելի է ռետինն օգտագործել։ Սովորաբար 15-ից 20-ը չի գերազանցում, բայց մասնագետները պարզել են, որ մանկապարտեզի տարիքում այդ երեխաները կարողանում են ասել առնվազն 100-ից 200 տարատեսակ ձև, թե ինչպես կարելի է ռետինն օգտագործել։ Համարվում է, որ այն երեխաները, որոնք 94%-ով պատասխանում են 100-ից 200 մոտավորապես տեսակի օգտագործման, կիրառման, նրանց անվանում են կարծես թե տաղանդավորներ։ Բայց հետագայում նույն էքսպերիմենտը, երբ որ անում են արդեն այդ նույն երեխաների հետ, երբ որ նրանք հաճախում են դպրոց, նրանք հասկանում, որ տարական դպրոցում, հետո միջին դպրոցում եւ ավագ շատ կամած գալիս են դեպի 10-25-ը օգտագործման կիրառման ձև։ Այսինքն դպրոցը այդ երևակայության սահմանները նեղացնում է եւ բոլորին
մտցնում է նույն քառակուսու մեջ։ Այո, շատ ակնհայտ եւ շատ ցայտուն կերպով այդ էքսպերիմենտը դա է ցույց տալիս եւ դա նշանակում է, որ մենք ապագայում պիտի կարողանանք աշխատել, հարաբերվել այն միջավայրում, որտեղ մեզնից շատ ավելի խելացի եւ ուժեղ համակարգեր են լինելու այն առումով, որ տեղեկատվությունն այլևս այն չէ միայն ինչ որ կա եւ այն պետք է անգիր անել, սովորել եւ հիշել։ Մենք պիտի կարողանանք ստեղծել եւ այնպիսի միջավայր, որպեսզի մարդիկ կարողանան առաջին հերթին ստեղծագործեն, երկրորդ հերթին կարողանան համագործակցեն, որովհետեւ ամեն ինչը կապերի մեջ է ավելի շատ մեծ իմաստ ստանալու, երրորդը պիտի կարողանան հաղորդակցվեն եւ այդ ամենը պիտի կարողանան նրանք կիրառեն ամենակարևորը վերլուծությամբ եւ քննադատական վերլուծության մոդելների միջոցով։ Եթե մենք ուզում ենք հզոր Հայաստան կառուցել, հզոր երկիր կառուցել, մենք անպայման պիտի հաշվի առնենք աշխարհում իրականացվող տենդենսները։ Չորրորդ ինդուստրիալ հեղափոխությունը բերում է իր պահանջները հասարակության համար եւ նաեւ արժեքների ստեղծված տենդենսները բնականաբար թվայնացման ու ռոբոտաշինության մեջ են, բայց շատ կարեւոր է ճիշտ գնահատել մեր երկրի առանձնահատկությունները։ Ես բազմիցս նշել եմ, որ մենք մոդելները չենք կարող կրկնօրինակել։ Նույն ֆինական դպրոցի մոդելը հրաշալի գործում է Ֆինլանդիայում, բայց շատ այլ երկրներում այն չկարողացավ լիարժեք իրականանալ, որովհետեւ մարդիկ տարբեր են, հանրությունները տարբեր են։ Մենք պիտի կարողանանք հասկանալ իսկ մենք ինչ առավելություններ ունենք կամ ինչպիսի առանձնահատկություններ ունենք, որպեսզի կարողանանք ճիշտ գծագրել մեր ապագան։ Ես կարծում եմ, որ հայերը միշտ են եղել բաց նորը ընկալելու, նորը սովորելու համար։ Ես մի քանի տեղ արդեն նշել եմ, բայց մի հետաքրքիր դիտարկում եմ արել, որ մենք ունենք թարգմանչած տոն։ Դա նշանակում է, որ մենք այնքան ենք կարևորել թարգմանություններ անելու, իսկ դա նշանակում է արտաքին աշխարհին հաղորդ լինելու այդ գործը, որ տոնել ենք այդ օրը։ Դա նշանակում է, որ մենք պատրաստ ենք եղել միշտ դրսինը կարդալ, սովորել, բայց միևնույն ժամանակ մենք պահպանել ենք մեր ազգայինը։ Դա նշանակում է, որ մենք կարողացել ենք այն կարդալ եւ ոչ թե կրկնօրինակել, այլ տրանսֆորմացնել։ Դրա համար էլ մեր այն ինչ որ մենք ինքնուրույն ենք ստեղծել, այդ հաղորդ լինելու process-ներից հետո մենք այնուամենայնիվ կարողացել ենք արժեք ստեղծել։ Հիմա ինչ վերաբերում է մեր դպրոցներին։ Ժամանակակից աշխարհի տենդենսներից զատ մենք պիտի հասկանանք նաև նոր սերունդների առանձնահատկությունները։ 2000 թվականների ծնվածներին անվանում են Z սերունդ եւ արդեն 10-ից անվանում են ալֆա։ Շրջանը նորից սկսում է։ Հիմա Z-երի ու ալֆաների համար այլևս սոցիալական լիֆտերը չեն գործում։ Այսինքն մենք չենք կարող ասել, որ դուք ավարտեցիք դպրոցը, հետո ընդունվեցիք համալսարան եւ դուք ապահովված եք ձեր ընտանիքը, ձեր կյանքը, ձեր բարեկեցությունը մինչեւ թոշակ ապահովել։ Այդպիսի գործոններ այլևս ժամանակակից աշխարհում չկան։ Մենք չգիտենք վաղը ինչ է լինելու անգամ։ Այո, եւ դուք շատ ճիշտ եք նշում, որովհետեւ նախորդ դարում կարելի էր գոնե 50 տարվա կտրվածքով կանխատեսել։ Հիմա մենք չենք կարող կանխատեսել հաջորդ տարի ինչ կլինի, մանավանդ այս հաղորդակցությունը ամբողջ աշխարհի շատ ինտենսիվ է իրականանում, այսինքն մենք րոպեի ընթացքում կարող ենք տեղեկանալ ամբողջ աշխարհում ինչ է կատարվում, նման հաղորդակցություն երբևէ չի եղել։ Ուստի այդ լիֆտերի բացակայությունը բերում է նրան, որ այսօր մենք պիտի կարողանանք այնպիսի մարդ ձևավորել դպրոցներում, հանրակրթարաններում, որ աստիճաններով կարողանա բարձրանալ, որ ճարպիկ լինի եւ պատրաստ լինի փոփոխությունների եւ չպիտի ինքը անընդհատ ճնշվի, եթե իր մասնագիտությունը անհրաժեշտություն լինի փոխելու։ Եթե մենք հիմա միջին տարիքի, միջին սերունդին, խնդրում ենք ինչ-որ փոփոխություններ ունենալ, կրթական կամ վերապատրաստումներ, բավականին դժվար է այդ ընթացքը ստացվում, բայց նոր ժամանակի նոր սերունդների մոտ մենք պիտի դա ձևավորենք, որ ամբողջ կյանքը նրանք պատրաստ լինեն դա անել։ Եվ մի շատ այլ կարևոր նկատառում եկել է ժամանակը, երբ ուսուցիչները եւ նաեւ մեծերը փոքրերի հետ հավասար պիտի կրթվեն, որովհետեւ թվային ոլորտը նորություն է բոլորի համար։ Ես նույնիսկ այն համեմատում եմ փողոցի, այսպես ասած, ճանապարհային երթևեկության կանոնների հետ։ Եթե մենք ունենք երթևեկության կանոններ եւ դասավանդում ենք դպրոցում, թե կանաչի տակ անցնել, կարմիրի տակ կանգ առնել, ապա թվային տիրույթում, որ հիմա տիրում է ամբողջ աշխարհում եւ քանի գնաց ավելի շատ ենք թվայնացվելու, մեծերը նույնպես կրթվելու կարիք ունեն եւ երիտասարդները պիտի աջակցեն, միասին բացահայտեն այս նոր ոլորտը։
Իսկապես հետաքրքիր այդ ձևակերպում էր, որ ուսուցիչները պետք է երիտասարդների հետ կրթվեն, որովհետև այս սերունդը եզակի մի սերունդ է, որ գուցե ինչ-որ առումով շատ ավելի ինֆորմացիա ունի կուտակած նոր թվային տեխնոլոգիաների վերաբերյալ, քան ավելի մեծ սերունդը, եւ պետք է երեխաներին պատրաստենք, ինչպես նշեցիք, առանց սոցիալական վերելակի այս կյանքում պայքարելու դիմագրավելու։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Մենք այս թեմայի շուրջ եւս տարբեր հարցազրույցներ կանենք, որտեղ շատ հետաքրքիր ձևակերպումներ եւ մտքեր դուք ներկայացրիք այսօր։ Շնորհակալություն նաեւ ձեր արած այդ կատարած աշխատանքի համար, որը համապատասխան մարմիններին հուսամ կփոխանցեք եւ հետեւություններ կարվեն կրթական համակարգը բարեփոխելու առումով։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք կիբերամտագության մասնագետ, թվայնացման մասնագետ Անահիտ Պարզյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետեւել առաջին լրատվականի եթերում։